Մուտք գործեք Էֆեսի հավելված։ Սեղմեք հիմնական էջի աջ վերևի անկյունում գտնվող կոճակը և սեղմեք քարտեր դաշտի վրա։ Սեղմեք ավելացնել նոր քարտ և սկսեք լրացնել քարտի տվյալները։ Բոլոր տվյալները մուտքագրելուց հետո սեղմում եք վճարում կոճակը և ստանում ձեր հեռախոսահամարին կոդ, մուտքագրում այստեղ։ Սեղմեք հաստատելու կոճակը և սպասեք։ Քարտի ավելացման դեպքում ձեր էկրանին կհայտնվի այսպիսի տեքստ։ Այսուհետ քարտեր դաշտում կտեսնեք ձեր կցած քարտը։ Կարող եք նաև ավելացնել նոր քարտեր։ Տեղափոխվում ենք պայմանագրեր դաշտ։ Այստեղից ընտրում ենք այն գործող պայմանագիրը, որի համար ցանկանում ենք ավտոմատ ամեն ամիս գանձվի գումարը։ Սեղմում եք կցել քարտ և ընտրում այն քարտը, որից ցանկանում եք գումարը գանձվի։ Սեղմում եք կիրառել և քարտը ավելացված է։ Քարտը կարող եք փոփոխել կամ հեռացնել ցանկացած պահին։ Սեղմելով վճարման գրաֆիկի վրա կտեսնեք ձեր վճարման ամսաթվեր և վճարման ենթակա գումարը։ Եթե ցանկանում եք վճարման օրվանից շուտ կատարել վճարումը, սեղմում եք անցնել վճարման կոճակը, կարող եք կատարել հերթական մարում կամ ամբողջական մարում, նշում եք համապատասխան դաշտը, ընտրում վճարման եղանակը ձեզ հարմար և սեղմում վճարել կոճակը։ Վճարումը հաջողությամբ կատարվեց։ Կարող եք ստուգել ձեր վճարման գրաֆիկով, որ այս ամիս այլևս վճարման ենթակա գումար չունեք։